Տարիներ առաջ ամբողջ համացանցը շոկի ենթարկվեց, երբ հայտնի դարձավ, որ Տիգրան Մնացականյան թողել է իր ընտանիքն ու իրենից 21 տարի փոքր աղջկա հետ է հանդիպում։ Որոշ ժամանակ հետո խոսակցություններ պատրաստվեցին այն մասին, որ Տիգրանը վերադարձել է ընտանիքի մոտ, բայց հետո պարզվեց, որ այդ խոսակցություններն իրականությանը չեն համապատասխանում։ Տիգրանն ու Մարիամը միասին էին։ Մարիամը շատ ակտիվ է Instagram-յան հարթակում, նա օրերս հարց ու պատասխան է կազմակերպել, որի ժամանակ հետևորդներից մեկը հարց է ուղղել. Արդյոք նա և Տիգրանը բաժանվել են։ Ինչինի պատասխան Մարիամը ասել է. «Հանգիստ թողեք մեզ, մենք չենք բաժանվելու»։ Հավելենք, որ Տիգրանի և Մարիամի տարիքային տարբերությունը 21 տարի է։ Տիգրանը բաժանվել է կնոջից Լիաննայից, որի հետ ամուսնացած է եղել 15 տարի։ Նախկին ամուսինները երկու երեխա ունեն՝ Ռոբերտը և Արինան։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։